վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32 55 55, մենք մոտ ենք ձեզ։ Միայն 1970 թվականին նրանք բացում են առաջին գործարանը Եգիպտոսում, այնուհետև Հնդկաստան, Չինաստան, Պակիստան, Ռումինիա եւ Աֆղանիստան։ Չէ, հիմա երկուսը կա աստորը, հա՞։ Հիմա երկու, բացի սա երկուսը ունի։ Մենք Երևանի նստեք, հա, մագիումրին են ուզում բացենք եւ այստեղ ցանկանում եմ ձեզ ներկայացնել Մեգրյան Պապիկին։ Նա հիմնադրել է Մեգրյան Կարպետ ընկերությունը 1917 թվականին Նյու Յորքում։ Ընկույզի կեղև, անդարամ ծաղիկ, սպիտակ նրան կեղև, տորոնի արմատ և գորությունի 4 ամրացուցիչ, որոնց շնորհիվ գույնը ամրանում է թելի վրա։ Առաջինը շիբն է և երկրորդը գինեքարը։ Նույն գործընթացը կրկնվում է 4-ից 5 անգամ։ Հիմա դուք կտեսնեք ավելորդ ձեր կան, դուրս են գալիս։ Սալոնը խոզվում նմանում է, որ հետագայում ես ձեզ քաջալերում եմ, որ Գյումրի գնաք։ Աշխարհի ամենահին գորգից։ Այսինքն էլեմենտները գորգերից են բացվել։ Հետևներ գրվում է տվյալ գորգի անունը, որից որ սարդանախշը վերդում է։ 70% մետաքսասա, հիմա աշխատում ենք, որ նաև 100% մետաքսի վրա։ Բանը շատ գրում եմ մատանին դասը։